Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ։ Ես այսօր եկել եմ անվանական ամեն մեկին հատ-հատ ասելու իր արժանի պատասխանը և ձեզ ուշադրությունը հրավիրելու նաև նրանց հատ-հատ առարկներին և ասացներին, գուցե դրանից հետո, երբ անվանական արդեն լսեք, թե ով ինչի արժանի և ով ինչ է արտաբերել, արտանետել այսպես ասած, կարողանաք ռեալ գնահատել իրավիճակը և վերջապես սթափվել, ուշքի գալ, դուրս գալ և պահանջել, որ չծախեն այլևս մեր հայրենիքը, ձեր հայրենիքը կտոր-կտոր, ինչպես որ վաճառեցին, ծախեցին Արցախը։ Սկսենք այսպես ասած գեներալ Չակետավոր իրեն այսպես փայլուն ազատամարտիկ համարող Մելքոնյան Գագոյից։ Այո, միասնական պետք է լինել, Գագո։ Այո, Մելքոնյան Գագիկ, միասնական լինելու ենք ու պետք է լինել, բայց ոչ ձեզ հետ, որովհետև ձեզ հետ միասնական լինել, դա նշանակում է չոքել թուրքի դեմ, դա նշանակում է տալ այն գյուղերը, որոնք որ դուք կրկնելով Ալիևին ասում եք անկլավ մեր ութ գյուղերը, դա նշանակում է վաճառել այս անգամ Հայաստանը։ Ուզում եմ կրկնել Մխտար Սպարապետի խոսքերը, բազմիցս արդեն իմ կրկնած։ Եթե Արցախն ու Սյունիքը հանձնենք, տապանաքար կդնենք հայոց աշխարի վրա։ Ցավոք այսօր այդ բարերը նորից արդիական են։ 1722-24 թվականների իրադարձությունները, Դավիթ Բեկյան, այսօր նորից կրկնվում են։ Իսկ կրկնվում են, որովհետև նորից մենք ունենք Մելիք Ֆրանգյուլներ, որովհետև մենք նորից ունենք Վասակ Սյունիներ։ Իմ միջայլոց այսօրվա Մելիք Ֆրանգյուլները համեմատաբար նրանց հետ ավելի սարսափելի են, որովհետև ավելի անպատժելի են։ Ժողովուրդ, նրանց պատժել են ձեր պապերը, հիմա ձեր հերթն է պատժելու սրանց։ Միասնականության կոչ անում են բոլոր այն մարդիկ, այսինքն ավելի ճիշտ իրավունք ունեն միասնության կոչ անելու բոլոր այն մարդիկ, բոլոր նրանք, ովքեր որ հայրենիք ունեն։ Մելքոնյան Գագո, դու հայրենիք չունես, որովհետև եթե դու ունենայիր գոնե պատվի, պատվախնդրության մի գրամ, դու այսօր ինքդ քո ձեռքով Նիկոլի դատավճիր ռկանեիր, դու չունես սրբություն, դու անողնաշար վաճառված ես սողուն, որովհետև միայն սողունը կարող է ձևանալ ազատագրող ու վաճառել, ձևանալ ազատամարտիկ ու չոքել թուրքի դեմը։